Բոլորիդ ողջունում եմ, ում չեմ տեսել, հարազատներ ջան, Տեր օրհնի քեզ, որ եկել ես Աստծո տուն, Աստված օրհնի քեզ, քուրս ախպերս, այսպիսի մի վերնագիր եմ դրել, Հիսուսը քո կյանքի մեջ ինչքան տեղ ունի ու ինչ տեղ ունի, քո կյանքի մեջ Հիսուսը ինչ տեղ ունի ու ինչքան տեղ ունի։ Ղուկաս 9:51-56 կարող ես տենես Նարեկ ջան։ Եվ Հիսուսը նրանց ասեց. մի արգելեք նրան, որովհետև ով որ մեզ հակառակ չէ, մեր կողմ է։ 51-ից էի ասում, բայց գնա։ Եղավ, երբ որ նրա վերանալուց օրեր կատարվում էին, նա իր երեսը հաստատեց, որ գնա Երուսաղեմ, եւ իր երեսի առաջին պատգամավորներ ուղարկեց եւ գնացին սամարացիների մի գյուղ, մտան, բայց նրանք չընդունեցին նրան, որ նրա երեսը ուղղված էր Երուսաղեմ գնալու։ Երբ որ նրա աշակերտները Հակոբոս եւ Հովհաննեսը տեսան, ասեցին. Տեր, կամենում ես, ասենք, կրակ իջնի երկնքից եւ նրանց սատկեցնի, ինչպես եղյաներ արավ։ Նա էլ դարձավ, սաստեց նրանց եւ ասեց. դուք չգիտեք, թե որ հոգուց եք դուք։ Այ մարդ, ես ինչ հոգու տերեք, ես ինչ եք խոսում։ Ժողովուրդ, Հակոբոսն ու Հովհաննեսն էին։ Հիսուսի հետ ապրելով նրանք, չգիտեմ, ինչ էին ցանկանում։ Ինչի համար էին ցանկանում, որ իրանց տեղ չտվեցին։ Եթե դու ինձ տեղ չես տալի, թող երկնքից կրակ իջնի քեզ վարի տա։ Այ քեզի բա։ Հիսուսն ասում է տղերք, ես ձեր մեջ եմ, ձեր հետ եմ, դուք ես ինչ հոգու տերեք։ Հələ դալշը գնա, ախպերս։ 57 խոսքից հլդիր։ Եվ եղավ, որ նրանք գնալիս ճանապարհին մի մարդ նրան ասեց. ես քո ետևից կգամ, որտեղ էլ որ գնաս Տեր։ Հիսուսն էլ նրան ասեց. աղվեսները որջեր ունեն եւ երկնքի թռչունները բույներ, բայց մարդի որդին տեղ չունի, որ գլուխը դնի։ Մի ուրիշն էլ ասեց. իմ ետևիցն եք եւ նա ասեց. Տեր, հրաման տուր, որ գնամ առաջ իմ հայրը թաղեմ։ Հիսուս նրան ասեց. թող մեռելներ իրանց մեռելներին թաղեն, իսկ դու գնա Աստծո արքայությունը քարոզի։ Մի ուրիշն էլ ասեց. Տեր, քո ետևից կգամ, միայն թե առաջ հրաման տուր ինձ, որ իմ տանը բարև մնա ասեմ։ 62 խոսքն էլ Հիսուսն էլ նրան ասեց. ոչ ով ձեր ձեռքը մահճի վրա չի դնում, ոչ ով որ ձեռքը մահճի վրա չի դնում եւ ետևում մտիկ անում, հարմար չէ Աստծո արքայության համար։ Ձեռդ որ մահճին ես դնում, մտիկ ես անում հետ, հարմար չի ասում։ Աղվեսները որջեր ունեն, թռչունները բույն, մարդի որդին տեղ չունի, որ գլուխը դնի։ Ստե 3 հոգի տարբեր պատճառներ են ասում, այս անեմ, այն անեմ, հետո կգամ, այն կանեմ։ Հիսուսը ասես մի հատ արտահայտություն անում, ասում է աղվեսները որջեր ունեն։ Ծտերը բույն, մարդի որդին գլուխը դնելու տեղ չունի։ Քուրս ախպերս, իհարկե կարդալով հասկանում ենք, որ Հիսուսը չէր ասում ինձ հետևի, ես քեզ 5 աստղանի հյուրանոց էսա կտամ։ Քեզ հարմարավետություն կտամ, փառք, գումար, տես բաներ չէր ասում, ասում էր իհարկե այս իմաստով հասկանում ենք, որ ույուտ չի լինելու քեզ։ Իմ հետևից որ եկար, չեմ կարա քեզ շատ մեծ հարմարավետ բաներ քեզ խոստանամ, ասենք մարդը ինչ դրդապատճառով է ուզում հետևի Հիսուսին, հա? Կամ ասենք Ձեսի սիչաս, ես սենց եմ ուզում, կյանքս տվել եմ քեզ, գալիս եմ սես պտի լինի, աչու ձախկոմը նստենք, մենք քո աչու ձախկոմը նստենք, հիշում եք այդ, վատ բան չէր ուզում իրա մաման, չէ, ասում էր մի տեղ ես Աստծու աչկոմը նստի, մեկը ձախկոմը նստի, պատիվ, ով է մեծը մեզնից, դու գնացիր իմի ով է մեծը, Հիսուսն ասում է լսի,
Հարմարավետություն էս ամեն ինչը չէ, էդի էդ չի։ Ինչ է խոստանում Հիսուսը մեզ, ժողովուրդ ջան, Մատթեոս 19:27-30։ Այն ժամանակ Պետրոսը պատասխանեց եւ ասեց նրան. Ահա մենք ամեն բաներ թողեցինք եւ քո ետևից եկանք։ Հիմա ինչ կլինի մեզ։ Հիսուսն էլ ասեց նրանց. ճշմարիտն ասում եմ ձեզ, թե դուք իմ հետևից եկողներդ վերստին ծնունդումը, երբ որ մարդի որդին իր փառած աթոռի վրա կնստի, դուք էլ 12 աթոռների վրա կնստեք եւ Իսրայելի 12 ցեղերին կդատեք։ Եվ ամեն ով որ թողե տներ կամ եղբայրներ կամ քույրեր կամ հայր կամ մայր կամ կին կամ որդի կամ արտեր իմ անունի համար հարուրապատի կկառնե եւ հավիտենական կյանքը կժառանգե։ Եվ շատ առաջիններ, հետիներ կլինեն եւ հետիներ առաջիններ։ Քուրս աղբերս Հիսուս Քրիստոսը հարմարավետություն չի մեզ խոստացել։ Մեզ խոստացել է երկնքի արքայությունը, խոստացել է իր ամբողջ լեցությունով ինձ ու քեզ է տալու։ Մեզ չի կանչել ընդ ծառայի կարգավիճակի մեջ, չի կանչե կոշիկ մաքրող կներեք, ասենք լսել եմ ես այդ համի ուգլի վրա, Աստծո որդի դիրք է տվել վերստուն ծնունդով։ Եվ Տիրոջ կարծես ասում է, լսի երկինք իր առատությունով քեզ եմ տալու։ Ինչ ես դու տես բաների համար նեղվում, հա? 12 աթոռներին նստել եւ դատել Իսրայելի 12 ցեղերին։ Դու հասկանում ես, քուրս աղբերս, ինչի է արժանացրել մեր Տերը։ Իրան հետևողներին։ Ուրեմն Տալյացի գնալիս ես վերջերը մի հատ տղա նստավ մեքենա, ստանում եմ խմած էր։ Սկսեցինք Աստծո խոսք խոսալ։ Ինքը մեկ լավանում էր, մեկ վատանում էր։ Եղբայր ասավ 5 տարի է ես ինձ նշանակել են, ես զուգահեռ եկեղեցիներից մեկում նշանակել են ինձ, ես տենց գնացի SVO, թողեցի Աստծո։ Ահագին խոսացինք, ես իրան ասեցի եղբայր, ինչ միտք եկավ, ինչ եկավ քո սրտի մեջ, որ դու Հիսուսին հանեցիր քո սրտից։ Աղվեսները որջեր ունեն, երկնքի թռչունները բույն։ Աստծո որդին այդ մարդու կյանքի մեջ տեղ չուներ։ Ժողովուրդ շատ անգամ մարդ իրա մեղքերով Տիրոջը հանում է իր սրտից։ Իրա գահին ուրիշ բան է նստում։ Տարբեր մտքերի թողում ես քո սրտի մեջ, բայց Տիրոջը դուս ես հանում։ Բայց նա կանգնած թակում է։ Հեռու չի եթում դռնից ենկում։ Աղվեսները որջեր ունեն, բերեք միտք ասենք, հա էդի։ Թռչունները բույն, մարդի որդին գլուխը դնելու տեղ չունի։ Եթե Հիսուսը գլուխը դրեց քո սրտի մեջ, դու հանգստություն կստանաս։ Մենք բոլորս հանգստություն ենք մանգալի։ Երբ որ Տերը նստես քո սրտի գահին, դու կհանգստանաս, դու կվայելես, ամեն։ Այս տղայի կյանքում չկար, Տերը տեղ չուներ։ Ու երբ որ ինքը դուրս եկավ ավտոյից, ասավ, я задумаюсь над тем, что мы говорили, когда-нибудь я приду, мама молится за меня։ Այսինքն նրա մաման հավատացյալ էր, ու ինքը ամբողջովին տրվել էր այդ մտքերին, ես չգիտեմ ինչ մտքեր էր, ինչ խիտրի միտքեր իրան հասցրել այդ վիճակին, ինչ բուներ դրեց ծիտ իր գլխի մեջ, որ ինքը թողել էր, որ մասից խոսում եմ Աստվածաշունչը, անգիր գիտի, ազնից լավ գիտի Աստվածաշունչը, ինձանից լավ գիտեր Աստվածաշունչը, ինչ կատարվավ իր հետ, եղբայրների շատին էլ ճանաչում էր, Գարիկ հենց բանեց, նա когда-нибудь задумаюсь, ես աղոթում եմ իր համար, իր մաման էլ աղոթում, թող ինքը հետ դառնա, ժողովուրդ ջան, մտատուն Սամվելչիկը հեռախոս էր խաղում,
Ասեցի Սամվել հետ հեռախոսը տուր։ Վերցրի խփի, կաֆելին ջարդեցի, լավ չեմ արել։ Ահագին թանկանոց հեռախոս խփեցի, ջարդեցի։ Մտածեցի, որ Տեր Աստված, ես աղոթքանել եմ սովորացնում իմ երեխին, գիրք կարդալ եմ սովորացնում, հեռախոսը էս ինչ է սովորացնում իմ երեխին, երբ էթում եմ պշած այդ հեռախոսի վրա։ Գիտես, ես երկար ժամանակ եմ իրան ասել, բայց այդ օրը չհամբերեցի, վերցրի, ջարդեցի։ Պես ես ասում է ինչ օգուտ է թալու ես թազեն առնես։ Իհարկե Սամը իմ դեմ դրեց, որ ես դասերը սովորում էի, սաղանում էի, ես ղեկավարում եմ, ինձ հեռախոս առ։ Բայց մենք պայմանավորվանք, ասի Սամ ջան, դու պետքա ղեկավարես քո ժամանակը։ Մի 10 օր իրար հետ արդեն առանց հեռախոս լավ շփվում էինք եւ այլ։ Իմ տղեն հիմի ղեկավարում է իր ամեն ինչը, ամեն միտք։ 6 ժամ խաղա չէ, իմ պապայի հետ խոսացել ենք ժամուկես եմ խաղալու։ Ես եմ նայելու, այն եմ նայելու։ Ինքը ղեկավարում է իր կյանքը արդեն։ Ոչ թե տարբեր բաներն են ղեկավարում, այլ ինքն է ղեկավարում։ Դրան հասել ենք փառք Աստծո։ Ժողովուրդ Աստված միշտ չի վերցնում ջարդում։ Լեոն ջան։ Միշտ ասում է, բայց ժամանակ կա, որ կարա ջարդի։ Մի թեթև մտնոլորտ ուրիշ բան ասեմ, հետո էլի կվերադառնանք։ Լեոն ախպերս ասավ, տղեր կաղոտ քարեք ես սիգարետից պրծնեմ, էլ չեմ կարում։ Մարդը սիրտը բացեց, եկավ, ծունկ եկավ, հիշում եմ այդ օր աղոտ քարինք։ Գնաց կրիշից ընկավ, ոտը ջարդավ։ Էլ ինչ սիգարեցկի ուտելա չէր գալի խեղճ տեղը։ Ինչքան մամսից ավել պարկավ։ Լսեք, Աստված կմիջամտի ինձ ու քեզ, բայց ցավոտ է միջամտելու։ Ասում եմ կարող է սենց մենք մեզի էլի։ Տղերքից մեկն էլ ասավ, Լեոն ջան ասավ, այդ շիշը որ դրել են ոտիդ մեջ երկար։ Պապ ջան ասավ, զգուշ հաջորդ անգամ կրիշից ընկար ծերիգը ոտդ, էլ չի ջարդի։ Մատթեոս 19:21-30 Հիսուս նրան ասեց. եթե կամենում ես կատարյալ լինել, գնա ունեցածները ծախիր եւ տուր աղքատների եւ գանձ կունենաս երկնքում եւ եկ հետևիր ինձ։ Երբ որ պատանին այս խոսքերը լսեց, տրտմած գնաց, որովհետեւ շատ ստացվածք ուներ, հարուստ էին իրանք։ Գնա։ Հիսուսն էլ ասեց իր աշակերտներին, ճշմարիտ ասում եմ ձեզ, որ հարուստը դժվար կմտնի երկնքի արքայությունը։ Բայց դարձյալ ասում եմ ձեզ, ավելի հեշտ է, որ մի ուղտ ասեղի, ստե միտքը փոխվում է։ Կներեք, թարգմանչությունների մեծ տարբերություն կա, բայց ես միտքը ասեմ։ Այս հարուստ պատանին կարծես ամեն ինչ լավ էր իր կյանքի մեջ, էլ ինչ անեմ, ասա է, սենց լավ է իմ վիճակը, ինչ անեմ։ Ու Հիսուսը մատը դրեց վրեն, ասավ, լսի եղբայր, այդ ես չգիտեմ ճիշտ ճանապարհով ես ձեռք բերե, սխալ ճանապարհով ես ձեռք բերե, միգուցե ճիշտ ճանապարհով ես ձեռք բերե։ Բայց երկնքի արքայության դեմը աղքատություն է էդի, տուր աղքատներին։ Այդ քո հարստությունը աղքատություն է, տուր աղքատներին։ Ինձ ճիշտ հասկացեք, հələ քար մի շպրտեք։ Աստծով ձեռք բերված ամեն ինչ վայելչություն է։ Գումարն էլ ավայելչություն, ընտանիքներ, մեքենան, ամեն ինչ որ Աստված տեկա, վայելում ես դու։ Բայց այն, որ քո սիրտը կարճած է, մի միտք եկել է աղվեսի նման մտել է սրտի մեջ ու ասում են մենք պապենական հարուստ ենք, մենք պետք է հարուստ լինենք։ Չէ, այս աղվեսի միտքը տեղ ուներ հարուստի կյանքի մեջը։ Հիսուսը տեղ չուներ, դրա համար տխրեց, մերժեց ու գնաց։ Ահա թե հարուստ երիտասարդի սրտում ով տեղ ուներ, հարազատներ ջան, ով տեղ ուներ երիտասարդի սրտի մեջը, Հիսուսը գլուխը դնելու տեղ չուներ այդ երիտասարդի սրտի մեջ, իսկ այդ հարստությունը փողային, համաձայնվեք, որ երկնքի առաջ դա զիբիլ է, ժողովուրդ ջան, ես երեք նայում եմ մեղվի կյանքը, խեղճ մեղուն 3 շաբաթ ապրում աշխատող մեղուն, հետո թևերը մաշում է ու սատկում է։ Աստված, որ այդ ձևի ստեղծել ասեն կենթանական աշխարհը, մեզ կյանք է տվել,
Մեզ այս կյանքը տվել է, որ իրան ճանաչենք, վերստին ծնվենք ու երկենքի արքայությունը հավիտյան մեզ է տալի։ Մենք չենք մեռնում ու վсё։ Երկինք իր հարստությունով, աշակերտներն էլ ասում են, նստելու եք աթոռին, դատեք 12 ցեղերը։ Տեր ջան, փառք ես։ Երկոց 2:15։ Բռնեցեք մեզ համար աղվեսները, այգիներն ավերող, պստիկ աղվեսները, որովհետև մեր այգիները ծաղկել են։ Սիրելի քուրս աղբերս, եթե մի միտք եկել է քո սրտի մեջ, ուզում է տեղավորվի, բուն դնի, չգիտեմ, ինքը միգուցե այնպիսի առաջարկ է, որ դու չես կարող մերժես, քեզ վնաս է դա, փողային վնաս է, չգիտեմ ինչա, այդ աղվեսը ինքը նշանակում է խիտրի, մի խիտրի ձևի է գալի, ժողովուրդ ջան, ինքը նենց աբիշնի չի գալի այդ միտքը, հա, բերեք միտք ասենք, էլի, կարելի է, ասում է բռնեցեք, որ այգին չփչացնի, լսեք, մենք պետք է աղոթք անենք, կարդանք, երկրպագենք, Աստծո հետ ապրենք, բայց շատ մտքեր, որ ներս ես թողում, Հիսուսին դուս ես անում։ Հարազատներ ջան, ես չգիտեմ, մեծ քարոզիչ չեմ, մեծ բաներ չեմ իմանում, մեծ գիտություն չունեմ, բայց ես որ ես միտք եկավ, ես ծունկ եկա, լացեցի ասի Տեր, ես ապաշխարում եմ։ Մենք ասում ենք դու իմ թագավոր ես, բայց ոնց ես ապրում։ Մենք ասում ենք դու իմ Տերն ես, լսի պահի իրավիճակը որ գալիս է, եկեղեցում չի, տնային խմբակում չի, երբ որ վատ ես, այն ժամանակ է երևում։ Հիսուսը ինչքան տեղ ունի քո կյանքի մեջ։ Հիսուսը ինչ տեղ ունի քո կյանքի մեջ։ Քո սրտի գահին ինքն է նստած, թե ով է նստած, քուրս աղբերս, սա մեր կյանքն է, ես սա ինձ եմ սկզբից բռնե, ես եմ ապաշխարե, ձեռքերս բարձրացրե, հետո հասկացել եմ հոգուս մեջ, որ պետք է սա ասեմ։ Ողբ Երեմիա 5:15-18 խոսքը դադարեց մեր սրտի ուրախությունը, մեր պարը սուկ փոխեցավ։ Վայ ընկավ մեր գլխի թագը, վայ մեզ, որովհետև մեղանչել ենք։ Սրա համար մեր սիրտը նվաղված է, սրանց համար խավարեցան մեր աչքերը։ Սիոն սարի համար, որ ավերակ է, աղվեսներ են ման գալիս նրանում։ Սիրելի քուրս աղբերս, Սիոն սարը դա աղոթքի վայր էր, Աստծո ներկայության վայր էր։ Դա մի վայր էր, որ Տերը պետք է այցելեր, բժշկություն լիներ, ապագան հայտներ, ուրախություն լիներ, խնջույք լիներ, աղոթքներ բարձրանար, բայց ասում աղվեսներն են ման գալիս Սիոն սարի վրա, քուրս աղբերս։ Երեմիան լցվում Աստծո խոսքով ասում է լսի, աղվեսն ինչ գործ ունի Սիոն սարի մեջ, վրա։ Քուրս աղբերս, մենք Սուրբ Հոգու տաճար ենք, ինչ միտք ես ներս թողում, ինչ մտքեր են գալի տնավորվում ընդե, ուշադիր եղի խնդրում եմ, եթե Երեմիային Աստծուն հայտնա, այսօր էլ է հայտնում։ Ես ասում եմ, մենք ասում ենք Տեր, դու իմ թագավորն ես, իմ Աստվածն ես եւ այլն։ Սիոն սարի համար երկու բան էլ կարդամ եւ ավարտեմ։ Սաղմոս 132:13-ը ես կկարդամ, որովհետև Տերը Սիոն ընտրեց, հավանեց, այն եւ բնակարան դարձրեց իր համար։ Եվ Սաղմոս 50-նա ասում է Սիոնի մեջից գեղեցկության կատարելությունից փայլում է Աստված։ Այսօր Աստված ուզում է, որ Սիոնի մեջ փայլի ինքը, Սիոնի մեջ Հիսուս Քրիստոսը տեղ ունենա, ամբողջովին քուրս աղբերս, իմ սրտի գահին նստած լինի նա, ոչ թե միայն խոսքերով, այլ իմ կյանքի ամեն ապրած ոլորտի մեջը, որ ոչ թե տարբեր մտքերը գան իմ սրտի մեջ տեղ ունենան ու կամացից Հիսուսին հանեմ, այլ որ Տերը նստի իմ սրտի գահին եւ ինքը առաջնորդի եւ ինքն էլ փառավորվի իմ կյանքի մեջը։ Քուրս աղբերս, Տերը օրհնի ձեզ, ես չգիտեմ ինչքանով կարացի, ընդամենը կենտրոնական միտքը հայտնեցի ինչ հայտնություն եմ արել։ Մի կարճ աղոթք անեմ,